Եթե ուզենանք մեկ բառով ասել, մի խելագար ձեռք ընկել է իշխանություն եւ ուզում է հպատակեցնել եկեղեցին։ Եկեղեցին դարձնել իրեն հնազանդ գործիք։ Բայց ցավոք սրտի չի ստացվելու իր մոտ եւ չի հաջողվելու։ Եկեղեցին երբեք որևիցե մեկի գործիքը չի եղել եւ կից կառույցը չի եղել։ Ինչ ունեք մեր ժողովրդին ասելու, նաև այն ժողովրդին, որոնք օրինակ այսօր եկել էին եւ փորձում էին վերման ենթարկել Սրբազան հորը, խոսքը ոստիկանների, աշխատակիցների մասին է, իրավապահների, որոնք իսկապես իրավապաններին թե ժողովրդին։ Որովհետեւ նրանք են մեր ժողովրդի մասին։ Նախ շնորհակալություն պիտի հայտնենք այն հայրենիքներին, ովքեր եկել էին աջակցություն ցույց տալու համար, պաշտպանելու Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ հոգեվորականներին։ Իսկ իրավապաններին պիտի կոչ անենք, որ բացառապես գործել օրենքների շրջանակում։ Եթե անօրինական հրահանգ կլինի, չկատարեն։ Որովհետև հետագայում պիտի պատասխան տան դրանց համար։ Այսօր օրինակ շատ ոստիկաններ լաց էին լինում։ Մարդիկ ասում են, որ մենք տեղյակ չենք, թե ուր են մեզ բերել։ Եվ արդյունքները գնում էին իրենց աչքերից։ Մայրաթորի տեղը չգիտեին ինչ։ Փաշինյանը շարունակում է նստեմացնող հայտարարություն։ Իրենք Մայրաթորի խորհուրդը շատ լավ գիտեն, բայց տեղյակ չեն եղել, թե ուր են բերում։ Մամուլը գրում էր, որ նաև հրահանգել է իշխանությունը, որպեսզի ձեզ կալանավորեն, ձերբակալեն, նաև Այստեղ եմ թող ձերբակալեն։ Եթե ես այս երկրի թիվ 1 սպառնալիքն եմ, կարծեմ թե իրանք էլ չէ, ես կգնամ այստեղից։ Եթե իմ գնալով այդ սպառնալիքը կվերանա երկրին, բայց քննադատություններ եք ընկնում իշխանությունների վարած քաղաքական։ Մինչև 18 թվականը իրենք ինչ էին անում։ Հայական է լինելու կարծում եք, որովհետև ըստ տեղեկությունների եւ ձեզ եւ Արշակ Սրբազանին են ձերբակալելու, այս կերպ նաեւ ուզում են հեշտացնել վեհապարին հեռացնելու գործընթացը։ Այս կառավարության որևէ բանին տալ գնահատական, կարծեմ թե անշնորհակալ գործ կլինի։ Իրենք ամեն ինչ կարող են անել եւ ամեն ինչ իրենցից սպասել է։ Եվ մենք ամեն ինչ պատրաստ ենք։ Կարծում եք կհաջողվի իսկապես վեհապարին հեռացնել այսպիսի միջոցով։ Նման բան չի կարող լինել, չի կարող լինել, որտեղ իրենք մոռանում են թե ինչի հետ գործում են։ Վերջը եկեղեցին ինքը աստվածահաստատ կառույց է։ Ով աստվածահաստատ այդ կառույցին դեմ գնաց, մի փոքրիկ քար շպրտեց այդ կառույցի վրա, այդ քարը ժայռ դարձած իրենց վրա է գալու եւ իրենք ճզմվելու են։ Ենթադրում է իշխանապողություն, օրինակ մենք տանում վիդեո Ինչպես բոլորն են նկատել, ոչ մի եզր չկա իրենց հետ քննարկելու որևէ մի բան։ Եթե իրենք սրտացավ լինեն եկեղեցու հետ կապած, անգամ հայրենիքի հետ կապած իրենց շատ անգամներ հրապարակային ձեռք մեկնվել է, որ նման նստեն նման հարցեր քննարկության համար։ Բայց այդ հրավերը մինչև այսօր պատասխան չի եղել իրենց կողմից։ Բայց իրենց նպատակը դա չէ, իրենց նպատակը կարգադրություն կատարելն է։ Ինչ որ աշխարհակաղակական կենտրոններից իրենց հրանգ են տալիս եւ իրենք շատ գեղեցիկ, շատ գերազանցիկ ուսանողի պես կատարում են իրենց հրանգը։ Բայց իրենք մի բան չեն հաշվել, որտեղ որ կա հավատք։ Հավատի մասում իրենք չեն կարող որևէ մեկը կանխորոշել, թե ինչ է լինելու։ Դա է։ Որ այստեղ իրենց մեջքը կոտրվելու է։ Որ դեպքում իշխանությունը կդադարեցնի այս ահաբեկումները, ճնշումները առաքելական եկեղեցու նկատմամբ։ Չեմ կարծում իրենք մի բան ասեն։ Ես կարծում եմ, որ իրենց այդ շրջանակի մեջ դեռ կան մարդիկ, որոնք մի քիչ մտածում ունեն, սեր ունեն հայրենիքի նկատմամբ, սրբությունների նկատմամբ, բայց այս վերջի օրերը ես ցավոք սրտի համոզվեցի, որ չկա այդ բանը։ Նրանք նպատակը իշխանությունն է, նրանց նպատակը փողն է, նրանց նպատակը սովորել են այս իշխանությանը, այդ աթոռներին, այդ հարստությանը, մի մտածում են, թե ինչպես կարող են առանց այդ հարստության ապրել։ Եվ նրանց համար սրբություն չկա, չունեն այդ սրբությունը եւ այս մարդկանց հաջողությունը գիտեք ինչու՞մն է կայանում, որովհետեւ սրանք բացարձակ լկտիներ են։ Իրենց լկտիությամբ առաջ են գնում։